Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող մի խումբ անձինք 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի ընտրությունների ընթացքում հիշյալ կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք քաղաքացիների, այդ թվում քողարկված եղանակով, տվել են ընտրակաշառք։ Դե Դանե Վարուժանը, դե մանկապարտեզը ախպորդ վերեն է, էլի, ջոգի է դա։ Ես ինչ կարամ անեմ։ Դու որ խորը մտածես, մի դանել դե չորրորդ շենքը, ասես գոնե ախպորդ համար գան բան անեն։ Ապա 4-ն է, 5-ն է, 9-ն է, 8-ն է, 10-ն է, 6-ն է, Սամո ջան։ Խորը վիճակից ոնց ելնենք, որ 20,000 դրամ ջերմներս չունենք, էդի ասա։ Դե մեռնեմ քեզի, բերել ենք, բան անենք, էլի, մեռնեմ քեզ, աշխատավարձ, սուրս։ Դե եփշը պրոբլեմ չունես, Վարուժանը քոնն է իմաց, ես է գագրած Վարուժանին սարինենք, ասեմ, որ օրը գա, գալու ենք հետևներից պատրաստ կլինենք։ Հերդ ասես մասիվ ես, հա, գրիվի տանելու։ Սախտեղը անելու եմ, ախ։ Ուխ, ես է կներկայացնեմ, ապեր։ Որ կանենք, անելու ենք, որ դե մեր ֆակտորը հաշվի առնեն, ավելի ուժեղ ենք անելու։ Դե դրա համար արի ախպերս յոգենք ոնց է կխոսենք խոսքի, գիտես իմ մայլենա խոսքի ինչ կա տե։ Արա, Ով կա հետաքրքիր։ Էդի, Հարցը չկա։ Այս մենակ այս ջահելները, որ հավքվում են, 100 հոգի տղա են, իրանց ընտանիքների հետ 500 հոգի են դառնում, ջոկ։ Անգես, ես քեզ բան եմ մանկուց մեջ եմ, դու գիտես։ Մեր ասած 500 հոգու մեջ 450 հոգի որակ ա տալի, մեռնեմ քեզ։ Արա, արի խոսանք, էլի սամ քունեմ, սարի լավը, խես ընձի ջրած, հորս ա։ Տանել ենք, օրեր կայնենք, ասենք արա։ Խոսանք մնացածը։ Հեմ այդ Հակոբիկի մոտ փող մող ֆռում, հա։ Արա, Հակոբիկի մոտ ախպեր փող չի ֆռում։ Հա։ Բայց ասաց կֆռա բան, ինձ ասաց գազի փողը բանն է կմուծեմ բան եսի։ Հեսա դվիժենի կանի ախպերդ։ Երկուշաբթի, երեքշաբթի չկորես, որ մի հատ տեղի շտենք մարդը մի 150 հազար վեգան։ Միշտ է, բայց դվիժենին ինչ պետք է արվի, էս։ Ախպերս տակտիշնի կանենք, ջոգի։ Տակտիշնի ո՞րն է, ամի։ Հա։ Մի հատ երկուշաբթի, երեքշաբթի մարդը մի 150 կդնենք ջեմներս։ Հələ մորքուրին է կգրանցեմ մամայիդ, ջոգի։ Հա։ Գոնե մի բան քաշենք։ Եկե դոդի ժողովուրդն էին եկել, այդ դրանց ինչ պետք է արի։ Կասեմ էլի երեսոբաննի խոսա։ Ձեր մոտ զուբ կա, զուբ հարութ ա, ինչ ա, կա դենդ։ Զուբ։ Հա, էդի ձեզի պետք է вообще։ Հարց կարող է լուծի։ Ինքը։ Հա։ Քեզ ջոգում մեր օգտին կարող է ավտո սարքի ախպերը։ Շրջապատը մեծ է։ Շրջապատը, հա, շրջապատը մեծ է։ Շեֆս բարի օր։ Բարև։ Սամոնա, ոնց ես։ Քո հետ չեմ խոսում։ Էլ ոչ մի բան չեմ անելու։ Է։ Սա օրը խաբում ես, խաբում ես, խաբում Այդ ես։ ցավը տանեմ, հեսա եկել ենք, հմիշտ իմ մոտ ենք էս Յունի բանկի մոտ։ Պասպորտդ վեկալ արի ստե, կարնենը սա, որ գրանցի, որ ամսի 10-ով էցա։ Դե всё, շուտ արա, Վար ջան, գրասենյակի դեմը քեզ ենք սպասում, պասպորտդ որ թողենք ստե, կարնեն ընդ բան պիտի քոն լրաս։ Հա, Գագու ջան։ Սամո ձա փողի փական քո հետ, թե զանգեմ բանին։ Այն 8-9 հոգուն պիտի լրացնեմ այսօր։ Վերջել եմ, ընկել եմ, այս կողմ, այն կողմ, տենամ ինչ եմ անեմ, ամեն շենքին մի հատ նորմալ տղա։ Բեկալում են որ։ Ընկերս, քանի հոգու բան արեցիր, 8 թե 10։ Իմ հետ ես։ Հա։ Ախպեր, դες բաց կապով ես է խոսում։ Չէ, չէ, դե ինչ ենք խոսում, ախպեր, 10 հատ ախպեր են, 8 հատ ախպեր են մեր ընկերները։ 12։ Կարանք են մի հատն էլ մամային գրանցեմ։ Աղջի, մամային չէ, գոնե հորդ։ Դե պապան չի կարա բան է ինքը։ Աղջի, ինչ կապ ունի։ Շատ եմ Հորդ։ Բացի այդ, պարզվել է, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող անձը Հայաստանի Հանրապետության նախագահի համապատասխան հրամանագրով Ազգային ժողովի հերթական ընտրություն նշանակված լինելու պայմաններում խախտել է ընտրության ժամանակ բարեգործության արգելքը, ինչպես նաև տեղեկություններ են ստացվել հանրահավաքներին մասնակցելու նպատակով քաղաքացիներին նյութապես շահագրգռելու վերաբերյալ։ Հա, հա, վաղը ժամը 12-ին ազգային ժողով ենք լինելու։ Կարա դու գաս։ 12-ին արետ թարժ ժամ ա, բայց բոլորս արա։ Ապես մի բան կանենք, լավ։ Հա, 11:30 կեթան գրասենյակ, հələ տենամ ինչա, 20,000 կվերցեմ, ինչև տենանք ինչ ենք անեմ, այդ 20,000 կվերցեմ, կտամ ցու ձեռդ փող լի, կստանաս կտանք կրուգոն կանենք։ Լավ։ Վաղը տենանք ինչ ալեմ, էլի Մամիկոնյան Վարդան պետք է անենք։ Հետդ մարդ կարաս վերցես։ Հեսա ջոգեմ ով։ Էս որ կա քո ընկերներից կարաս վերցես, էլի։ Բենզին ա, մենզին ա, պապիրոս ա, բան ա, ջոկի։ Հանգստանամ, խնդրում, աշխատավարձը գործի տեղը։ Դե ընկերոջդ ինչքան ընկեր ունես, վեկալ։ Կյանքիդ մեռնեմ։ Կարաս աները չտե վեկալ, այս դմբուլիկին գագոյին։ Ախպերս։ Ցավի կտանեմ։ Հետո դե կապով կյանքիդ մեռնեմ։ Էմի վաղը 4 հոգի բերում ես։ Ժամը 3-4 էլի։ Դե վաղը 4 հոգու հետ քեզի տենամ։ Ժամը 4-ին Ավան առինջ, ավտոբուսը գա գլիս ա, 5-6 հատ Իկարուս ենք բերել։ Բա ուր ենք էթալու։ Ախպեր, ուր պետք է էթանք։ Վարդը, չգիտես, օպերա։ Դուր ես, ապե մտարի գրասենյակ, էլի։ Ասամ։ Հրողբորս ворթոր, դոբրի։ Դոբրի, Սամ ջան։ Ոնց ես։ Լավ, դու ոնց ես, Սամս։ Նորմալ, դու մենակ գիտես ում լսես։ Հրողբորս։ Ա, դե, այսօր ժամը 4-ին 10 պակաս պետք է ինտե Ավան առինջ ելնենք։ Բա քանի հոգի հետ այդ մարդ ես բերեմ։ Մի երեքը հաստատ է։ Դե Մամիկոնյան Վարդան արա։ Քո ուսանողական տոմսդ կուղարկես, Ինչի համար։ որ վարձիդ 50,000-ը մուծեն։ Էդ ով։ Արա դե մի ով, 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 դու էլ դավադի տալի, ով որ կլի։ Բայց խի այդքան քիչ։ Արա դե 50-ը թո մուծեն։ Դե մարմնայիններ են մուծելու, քոնը 50,000 մարմնայիններ երթու։ Հա, 150,000։ Ախպերս Թերեմեզյանը։ Իմը չինվի։ Մալադի։ Ուրեմն լսի, երես մի հատ խոսք ունեք, միշտ լսի։ Кто утром рано встаёт, тому Бог подаёт։ Այսօր քեզ մի հատ շալվար եմ բերում։ Հա։ Գժական, այսօր որ մի 15 օրից արդեն պիտի արթնցվի, էլի։ Մի հատ գժական սվիտեր եմ բերում։ Վայ, քո ցավը տանեմ։ Մի հատ էլ սպորտային պես հիմա ամենամոդայի շալվարները որ կան, թափթազա է, պիտի բանը բացել տաս, էլի, կարճ է ինքը, բայց զապաս ունի, էլի, թափթազա, յուրորեն։ Ընկեր, իմ հաշվի աղբորին դա, կամ քունն ենք տարբերություն։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել են մի շարք խուզարկություններ, ձերբակալվել են 5 անձինք։